که های هستن جانت جان هستن رسون میرم رسون هب آبرو رایم رسون شد Երեք ռադիոյի օրներ որ ռադիոկայանն եք լսում։ Ես չեմ լսում։ Ինչո՞ւ։ Որտեղ հեռախոսը բավարարում եմ լսել։ Իր սպուտնիկ ճիշտ եմ ասում։ Ո՞ն ձայնն եք սիրում։ Թաւորներին չեմ կարող ասել, անունը չեմ կարող ասել։ Բայց հիմնականում լուրերի վրա դրված լուրերն եմ լսում։ Մենակ երաշտական։ Ռադիոկայաններ չեմ լսում։ Ինչո՞ւ։ Չեմ արում, ինտերնետը շատ շատ է, ժամանակի թողնում։ Դրա։ Ծամել լավ կլինի մի յուրահատուկ քայլ կատարեք, որպեսզի ժողովրդին։ Ես հիմնականում լսողներ քիչ եմ հանդիպում։ Դրա համար չգիտեմ, յուրահատուկ քայլ պետք է կատարեք, որ լսեն, հետաքրքիր, ավելի հետաքրքիր, քան ինտերնետային շատ լուրեր, որ այդ մասն վերադառնա դեպի ռադիո։ Ռադիոն շատ լավ բան է, ժամանակին շատ ենք սիրել, ուզում ենք էլի սիրենք, բայց թե քանի որ կայուն հաղորդումներ, երաժշտություն, արվեստ և այլն, անկանոն երևույթ է, դրա համար քիչ են լսում։ Իրականությունը սա է, իմ կարծիքով, որտեղ իմ շրջապատում ես չեմ տեսել, որ ասեն մենք ռադիո ենք լսում։ Ինչու՞, հարցը տալցեմ ձեզ, այդ ինչի պատասխանը դուք պդի տաք, որ հեռուստացույցից էլ հետաքրքիր լինի, ինֆորմացիան էլ լավը լինի, առօրյա լինի, ճիշտ լինի, ոչ թե ստերի հավաքածու։ Եթե իրականությունը ասեք, որ այսօր ժողովուրդը լրիվ ապակով որոշված է, իրենք կլսեն։ Իսկ եթե որ լսում են սուտ բաներ, այդ սուտ մասն կվերադառնա դեպի ձեզ։ Իսկ դա անելու համար դուք շատ գործեր ունեք անում։ Երեք ռադիոյի օրներ որ ռադիոկայանն եք լսում։ Ոչ մեկ ազի ժամանակ չունեմ մեռնեմ։ Ռադիոկայան։ Ռադիո չենք նայում, տելևիզիոն ենք նայում, որ առաջի ալիքը։ Միայն առաջի ալիքը մեկ էլ բանը, ATV-ն։ Ինչո՞ւ դուք ալիքները չեք նայում։ Դե ես ինձ հետաքրքիր առաջի ալիքն, ես վստահում եմ միայն առաջի ալիքը։ Չգիտեմ ինչ ասեմ, ինչ ասեմ։ Հե՞, ինչ ասեմ։ Չեք լսում։ Հե՞։ Ոչ մի ռադիոկայան չեք լսում։ Լսում, ռադիո չէ, ռադիով է լսում, իմ ով է ռադիո, կա ռադիո որ, ռադիո աներներ չէ, անեցին որ ռադիո մնա, չկա, տելևիզոր է հետա։ Թաքուբիր ոչ մեկը, ոչ մեկը, որտև անեն ձեդարքիր բան չեմ գտնում ոչ մեկի մեջ։ Չեմ լսում, թաքուբիր, լսում, կնեք, չեմ լսում։ Չեմ լսում ես ընդհանրապես։ Չէ, Հայաստան ջան, թե ջան Հայաստան եմ լսում, Միր եմ լսում և Ավրորա եմ լսում շատ։ Որ հաղորդումն եք ավելի շատ սիրում, որ հաղորդավարին եք ավելի շատ սիրում։ Դեք բոլոր հաղորդավարները երբ որ ռեալ են պատասխանում հարցերը, ամեն ինչ նորմալ է, ասում ճիշտ եմ տեսաբան, բոլորն է կարելի սիրել, չի կարելի, նրանք աշխատանք են կատարում, չի կարելի տարատեսակ կարծիք ասել մարդկանց մասին, մենք բարոյական իրավունք չունենք մարդկանց մասին կարծիք ասելու համար։ Իսկ որ հաղորդում եք սիրում։ Ես Ավրորա, որտեղ երևի լուրեր շատ եմ լսում, որտեղ ես զինվոր տղա ունեմ, այնտեղ գյուղում ենք ծառայում, այնտեղ դիրքերում եմ, ինձ համար ավելի շատ երևի հոգեհարազատ է, որ ես նորություններ իմանամ, լուրեր իմանամ, որ իմանամ մեր զինվորները տեղ հանգիստ է, դրանից լավ բան մեկը խաղաղություն ենք ունենում աշխարհում։